Արդյոք հակասություն կա Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի և Սերժ Սարգսյանի միջև։ Մինչ օրս պարոն Ծառուկյանը որևէ ձևաչափով չի հանդիպել և չի շնորհավորել Սերժ Սարգսյանին վերընտրվելու առիթով։ Վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին առաջնայնորեն և հիմնականում հետաքրքրում է, թե քաղաքական ուժերը, մասնավորապես ԲՀԿ-ն և առաջնորդ Ծառուկյանը ինչ ջանքեր են գործադրում իրենց կյանքում իրենց իսկ համար տեսանելի փոփոխություններ իրականացնելու ուղղությամբ, այլ ոչ թե մինչ անձնյա կամ արարողակարգային երկրորդական հարցեր։ Քաղաքագետ Սերգեյ Մինասյանը գտնում է, որ եթե Բարգավաճ Հայաստան կուսակցությունը չի շնորհավորել Սերժ Սարգսյանին, դա ամենայն հավանականությամբ նշանակում է, որ կուսակցությունը դեռ չի հստակեցրել իր դիրքորոշումը թե հետընտրական իրավիճակում և թե Երևանի ավականու առաջիկա ընտրությունների հետ կապված։ Միգուցե դա նաև հանդիսանում է իր քաղաքական կամ արդեն իսկ նախընտրական ռազմավարության էլեմենտներից մեկը։ Քաղաքագետը դժվարանում է նաև ասել, թե ինչ ճանապարհ կընտրի Բարգավաճ Հայաստան կուսակցությունը կոալիցիա կկազմի Հայաստանի Հանրապետական կուսակցության հետ, թե կհամագործակցի Ռաֆի Հովանիսյանի հետ։ Դժվար է ինձ հասկանալ նպատակահարմարությունը, ինչի Սերժ Սարգսյանը պիտի կոպիտ ասած կիսվի իր քաղաքական ռեսուրսներով մի քաղաքական ուժի հետ, որը չի մասնակցել նախագահական ընտրություններին։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը աշխատում է, որպեսզի հայաստանցին ապրի ավելի լավ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ոչ թե առանձին վերցված քաղաքական գործիչները։ Նարիներիցյան Կարեն Չլինգարյան, IPFM։